Նոր ուսումնական տարվա սկիզբն է ազդարարվել Հարևան Վրաստանում, որտեղ դպրոցներում դասերը մեզնից երկու շաբաթ ուշ են սկսվում։ Առաջին զանգի ղողանջին վրացաշակերտների հետ Վրաստանի մոտ 120 հայկական և հայերեն ուսուցման դպրոցներ են շտապել վրացահայ համայնքի տասնյակ հազարավոր հայ դպրոցականներ։ Այս տարի 80-ամյակը նշող Թբիլիսիի 104-րդ հայկական դպրոցում, օրինակ, առաջին դասարանցիների թիվը գերազանցել է նախորդ տարիների ցուցանիշը։ Թբիլիսիի հայ մանուկների գիտելիքի տոնը Ռուզաննա Վարդերեսյանի ռեպորտաժում։ Նոր ուսումնական տարվա մեկնարկը ազդարարեց նաև գրեթե 14,000 հայաշակերտների մուտքն իրենց կրթօջախներ Վրաստանում։ Թբիլիսիի 104-րդ դպրոցում 23 աշակերտից բաղկացած առաջին դասարան է բացվել, ինչն աննախադեպ ցուցանիշ է վերջին տարիների համար։ Հաստատենք, որ իրոք այսօր վերածնում է ապրում Թբիլիսիի հայկական դպրոցները։ Վերացնունդ է ասելով, մենք ի նկատի ունենք, որ առաջի դասարանցիների թիվը գնալով ավելանում է, ուրախ ենք, որ ծնողների մեծ մասը, Թբիլիսա հայերի ծնողների մեծ մասը արդեն գերադասում են կամաց-կամաց վերադառնալ հայկական դպրոցների։ Հայկական դպրոցներում աշակերտների թվի աճին մեծապես նպաստում է վիրահայոց թեմն իր կից ուսումնադաստիարակչական կառույցներով։ Հայոց դպրոցի արկայությունը մեր սիրելի Թբիլիսիում խոսում վկայությունն է հայ ինքնության և հայ մշակույթի արկայության այս հնամենի քաղաքում։ Վիրայոս թեմի հայարտուն կենտրոնը ջանք չի խնայում, որպիսի նախակրթարանի միջոցով ապահովի աշակերտության թիվը մեր սիրելի դպրոցում։ Շնորհավորում եմ մեր ծնողներին, դպրոցի տնօրինությանը այս լավ աշխատանքների համար։ Որ սովորեն անգլերեն, ռուսերեն, հայեր, վրացերեն, գրեր, կարդալ։ Միայն անցած տարի հայկական դպրոցների 16 շրջանավարտներ Վրաստանի կառավարության կողմից ոսկե մեդալների են արժանացել։ Մանկավարժական կազմը հույս ունի, որ այս տարի նույնպես Վրաստանի հայաշակերտների համար հաջող կլինի։ Ուսումնական այս տարին մեզ համար յուրահատուկ է, որովհետև մենք նշում ենք մեր դպրոցի 80-ամյակը, և ես հուսով եմ, որ այս տարին մեզ բազում հաղթանակներ կպարգևի, որ կունենանք մի քանի ոսկե մեդալ, և ես անչափ ուրախ եմ, որ տարեստարի մեր դպրոցի աշակերտների թիվն ավելանում է։ Թբիլիսիի 104-րդ հայկական դպրոցում այսօր սովորում է գրեթե 300 աշակերտ, որոնցից 23-ը առաջին դասարանցիներ են։ Իսկ ընդհանուր առմամբ այսօր գործում է հայկական և հայերեն ուսուցմամբ ավելի քան 120 դպրոց Թբիլիսիում ու Վրաստանի տարբեր մարզերում։ Ռուզաննա Վարդերեսյան, Գիվի Փեյի Քրիշվիլի, Առաջին ալիք, Թբիլիսի։